առաջ մենք տեսանք 10 եպիսկոպոսի հայտարարությունը վեհափառ հայրապետի հրաժարականի պահանջով։ Նրանք պահանջում էին, որ հանգստյան գնա վեհափառը։ Դուք երբևէ կսպասեիք այդ եպիսկոպոսներից նման պահանջ եւ ընդհանրապես ինչքանով է, ինչպես է գնահատում նրանց այդ պահանջը։ Ոմանցից կսպասեի, բայց չի կարելի ասել, որ դա համապատասխանում է հենց բուն կանոնին։ Տեսեք, շատ տեղեր արծարծվում է, որ կանոնը, հա, եկեղեցում գործող կանոնը, թե քանի եպիսկոպոս կարող են անվստահություն հայտնել, քանի եպիսկոպոս կարող են հռչակել այդպես։ Բայց նրբություն կա այդտեղ, որ այդ եպիսկոպոսները նախ պիտի եպիսկոպոսաց ժողով լինի, եւ այդ եպիսկոպոսները, ովքեր ձայն են բարձրացնում, իրենք պետք է անբասիր լինեն, մաքուր լինեն։ Ինչքանով է ճիշտ իրենց արածը։ Եթե Ամենայն Հայոց Հայրապետն էլ հայրաբար, խնամքով, ժամանակի ընթացքում իրենց էլի հնարավորություն է տվել ուղղվելու, իսկ հիմա իրենց պատճառաբանությունով ինչ որ այլ եւ այլ պատճառաբանություններ են բերում, ասելով, որ կապ չունի ներկայիս ժամանակներում տիրող իրավիճակի հետ, բայց դա այլ բան է իրենց ասածը։ Տարբեր եպիսկոպոսներ այս օրերին հարցազրույցներ են տալիս եւ պնդում, որ շատ երկար տարիներ շարունակ փորձել են իրենց այսօր բարձրաձայնած հարցերը լուծումներ ստանալ ներեկեղեցական պատերում եւ ուղղակի այլևս հնարավոր չի եղել լուծումը։ Այդպիսի խնդիր եղել է, դուք լսել եք, նման տեղեկություններ ունեք, որ ժողովներում բարձրաձայնել են, չեն լսվել նրանց ձայնը։ Ես ի պաշտոնե ես իրավասու չեմ եղել մասնակցելու նման ժողովներին, որովհետև այնտեղ բարձրաստիճան հոգևորականներն են, եւ ինֆորմացված չեմ եղել, թե ինչ հարցեր են քննարկել այնտեղ, տարիներով որ եղել են ժողովները, բայց մի բան ես վստահաբար գիտեմ, հոգևորականը, թե խնդիրը երբ որ առաջանում էր, նա ձայն էր բարձրացնում։ Եվ հիմա այդ հոգևորականը այս պատերի ներսում դատվում է։ Ես տեսել եմ այդ հոգևորականին, որ թողնելով վստահված ձեռքերում, թողնելով իրեն վստահված թեմը, պատերազմի է գնացել։ Ես տենց հոգևորականին վստահում եմ, բարձրաստիճան հոգևորականին։ Բայց մնացած հոգևորականները, եթե իրենք օրհասական պահին իրենց ճիշտ խոսքը չեն ասում եւ պարզ մարդկային տրամաբանությամբ խնդիրը առաջացած ժամանակ թողում են, թե ինչ որ մեկը կլուծի խնդիրը, ու հետո ելնում բարձրաձայնում են, որ գիտեք, տարիներով խնդիրներ կային, է բարձրաձայն էիք, լուծեիք, բա ինչի համար եք դուք բարձրաստիճան հոգևորական։ Բայց այս ամեն ինչը սադրողին էլ թող մի քիչ ուշադիր լինի, շատ բաների մեջ է թաթախվում։ Բայց օրինակ Արցախի թեմի առաջնորդից, կոնկրետ հենց նրանից սպասելի էր նման բան, քանի որ Արցախը կորցնելուց լրիվ այլ բան էին խոսում, իսկ հիմա գնում են Փաշինյանի հետ հանդիպման։ Եվ ներողություն, բացի այդ վեհափառը նույնիսկ Արցախի կորստից հետո պահեց Արցախի թեմը եւ Արցախի հարցերն էր բարձրաձայնում միջազգային հարթակներում։ Ինձ համար անսպասելի էր նման քայլը Արցախի թեմի առաջնորդի կողմից։ Ես չեմ կարող հստակ ասել, հստակ հիմա ինչ-որ մի պատասխան տալ, ամենայն դեպս անձամբ պիտի խոսեմ իր հետ։ Ինչ կհարցնեք առաջին։ Ինչու արեց նման քայլ։ Դա եթերով ասելու բան չի, մեր քննարկումն է լինելու։ Ինքը ինձ գիտի, ես իրեն գիտեմ։ Մենք առանձին խոսելու բան ունենք։ Փաշինյանը չի հրաժարվում կաթողիկոսից ազատվելու իր այս ցանկությունից ու տպավորություն է, որ Արցախը կորցնելը, այդքան զոհեր ունենալը, ողջ այս բանակցային պրոցեսը տապալելը ավելի ծանր մեղք չէ, քան զավակ ունենալը։ Կաթողիկոսին մեղադրում են զավակ ունենալու համար։ Ենթադրենք, թե կաթողիկոսը իսկապես ունի զավակ, ում է խանգարում իր զավակ ունենալու այդ հանգամանքը։ Որևէ մեկին չի խանգարում։ Տեսեք, մեր եկեղեցու առաջին կաթողիկոսը, ում օրոք քրիստոնեությունը պետականորեն ընդունվեց, Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, նա ամուսնացած է եղել, իր որդիները, հետո թոռներն են կաթողիկոս դառել։ Դա նորմալ էր։ Աստվածաշնչում գրված է, եպիսկոպոսը մի կնոջ ամուսին պետք է լինի, այսինքն բազմակնություն չէր կարելի։ Դա գրված է առաքելական կանոնում։ Այդքան որ ելնում են կանոնագիրք են ուզում ցույց տան։ Պետք չի էլի աղանդավորի նման մի հատված վերցնել, ասել այսպես է։ Մի հատ ընդհանուր ուսումնասիրեք, հասկացեք, թե ինչն ինչոց է։ Բայց նաև այն մարդկանց ուղղեմ խոսքս, որ ասում են հոգևորականը, որ կուսակրոն հոգևորականը այդ մեղքը չպիտի գործած լիներ։ Տեսեք, ինչպես սովորական մարդիկ, հա, քաղաքացիները գնում են եկեղեցում պսակվելու, հիմա ես ավելի գլոբալ հարց եմ դնում, որը գործում է այս ամեն ինչի համեմատականում։ Փեսան եկեղեցու խորանի առջև եւ հարսը եկեղեցու խորանի առջև երկուսն էլ խոստանում են Աստծու աներևույթ ներկայությամբ, հրեշտակների, հոգևորականաց դասի, ժողովրդի ներկայությամբ խոստանում են, որ մինչ հիմա տեր եւ պաշտպան պետք է լինեն եւ մինչ հիմա տեր եւ հնազանդ պետք է լինեն։ Ու ինչքան են խախտում։ Անշուշտ ցավ է, որ խախտում են իրենց խոստում Աստծու առաջ տված։ Հիմա հարց. որևէ մեկը այդ մեղադրողներից գոնե գիտի, եթե կոնկրետ գիտի, որ կուսակրոնը մեկը ինչ որ ձևով խախտել է իր ուխտը, գոնե գիտի այդ մարդը ոնց է ապաշխարել, թողություն ստացել է Աստծուց, չի ստացել, անցել է այդ ապաշխարության ճանապարհը, չի անցել, չէ, որևէ մեկին չի հետաքրքրել։ Իրենք ընդամենը հանդիսատեսի նման տեսնում են, որ հա, մեկին ուզում են քարկոծեն, եկեք մենք է քարերը վերցնենք։ Զգուշ եղեք, այդ քարերը կարող է թեքվեն ձեր կողմը։ Մի հատ ձևակերպել են հայ ազգի մեջ տղամարդկությունը արդեն վերացրած, սկսում են բամբասկոտ ինչ որ բաներով զբաղվել։ Ունեք ինչ որ բան պնդելու, ով որ մեղադրում է, թող ինքն էլ ապացուցի։ Բան ունեք ասելու, տղամարդավար եկեք, դիմացը կանգնեք, ոչ թե հելեք էս կողմ, էն կողմ պատի տակերում ինչ որ բամբասանքներ արեք։ Վայել չի, սա հայկական չի։ Որ ժամանակ մենք կորցրեցինք մեր տղամարդկությունը։ Սերժ Սարկավագ Գևորգ Սրբազանը մեր լրատվամիջոցին տված հարցազրույցում ասաց, որ բացարձակ անձնական կյանքի հարցը չէ կաթողիկոսի պահանջի առումով, այլ ասաց, որ մեր առջև դրվել են կոնկրետ փաստաթղթեր, փաստեր իր գործակալ լինելու վերաբերյալ։ Դուք սա իրատեսական հավանական վեհափառի։ Այսինքն վեհափառն է գործակալ, որ ուր գնում է, որ երկիր գնում է, հայ ազգի հարցն է բարձրացնում, Արցախի հարցն է բարձրացնում, Արցախում գերեվարվածների հարցն է բարձրացնում, Արցախից տեղահանվածների հարցն է բարձրացնում, ինքն է գործակալ, թե այն մարդիկ, ովքեր որ կամայական հրահանգներով ինչ որ բաներ են անում ու ինչքան է մերժում են իրենց ասելով, բայց ինչ որ օտար ազգից հայտարարություն է գալիս, հաջորդիվ իրենց քայլերն են լինում։ Հիմա գործակալ կոչել դա ո՞րն է ավելի ճիշտ։ Միանշանակ ոչ։ Ես իմ ծառայության բերումով Մայր Աթոռում ծառայել եմ, իմ ծառայության բերումով Արցախում էլ ծառայել եմ, զինված ուժերում էլ ծառայել եմ, եւ հիմա այդքան որ ամպագոռգոռ հայտարարություններ են անում, ինֆորմացիաներ ունեմ։ Ես էլ ինֆորմացիաներ ունեմ։ Թող մի քիչ զգուշ լինեմ։ Ամենայն դեպս եկեղեցու վերաբերյալ ես անցած տարի մի անգամ կանչել էին ինձ հարցազրույցի, ես խոսքի ընթացքում ասացի, որևէ մեկը չի արգելել, որ փորձեն։ Թող փորձեն դե եկեղեցու դեմ մի բան անել, բայց լավ չեն մարսելու։ Անշուշտ լավ է, երբ որ եւ պետական ոլորտում, եւ եկեղեցում հայ ազգին հիմա դա պետք է մաքրման գործընթաց սկսի։ Բայց մեկ ընդմիշտ ասեմ, ազգն էլ գոնե իմանա։ Եկեղեցու հարցերը քննվում են եկեղեցու ներսում։ Պետական հարցերը որևէ մեկը այն fake էջերով որ գրում են, իմ հասցեին էլ որոշ բաներ գրում են, որևէ մեկը ինձ չի ճանաչում ու չունեն այդքան տղամարդկություն գան իմ առջև կանգնեն ասեն։ Եթե հոգևորականը ձայնը բարձրացնում է ազգի համար, կարող է։ Պարզ տրամաբանությամբ, եթե հոգևորականը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է հանդիսանում, պիտի ընտրություններին մասնակցի, նշանակում է քաղաքացիների պես ինքն էլ ունի, չէ՞, իրավունք իր խոսքը բարձրացնելու։ Հոգևորականը, ամենայն դեպս վերջին այս մեկ տարվա ընթացքում, երկու հոգևորականներ բարձրաստիճան եւ երրորդն էլ ավելացավ, որ հիմա կալանքի տակ են։ Ամենայն դեպս երկու հոգևորականներ բարձրաստիճան իրենք խոսել են երկրի մաքրման մասին, երկրի ազատագրման ճիշտ ճանապարհի մասին, ոչ թե ինչ որ ավելորդությունների մասին։ Եվ դա քաղաքականության մեջ մտնել չի։ Իսկ պատմության ընթացքում, քանի որ եկեղեցին ստանձնել է այդ դերը, պետականություն չունենալու դեպքում առաջնորդել է ազգին եւ երկրին, հիմա չեմ ուզի դրա մասին խոսել, բայց համենայն դեպս կաթողիկոսը այդ տիտղոսը ունի՝ Տեր, Տեր։ Ժողովուրդը, որ սխալմամբ բոլոր հոգևորականներին ասում է Տեր, Տեր, դա սխալ արտահայտություն է։ Եկեղեցին ունի միայն մեկ Տեր, Տեր։ դա կաթողիկոսն է, որ երկու իշխանությունների ղեկավարն է, եւ հոգեւոր, եւ աշխարհիկ։ Երկու գլխանի արծիվն էլ վառ ապացույց դրա։ Հրայր Սարկավագ, համացանցում տեսանյութ տարածվեց, որ իշխանությունները վերագրեցին Արշակ Սրբազանին, սակայն հետո պարզվեց, որ տեսագրությունում նա չի եղել։ Սրբազանը եւս իր ասուլիսի ժամանակ նշեց, որ այդ տեսագրությունում ինքը չէ եւ որևէ կապ չունի իր հետ։ Ինչպես կմեկնաբանեք, ինչու էին իշխանությունները նման քայլերի դիմում, ինչից են վախենում։ Դե մեզ երբ որ տարան սկզբից կալանքի, ինչեր էին հայտարարում, ամբողջ ազգի առջև փորձեցին հոգևորականներին եւ նվիրյալ հայորդիներին ցածրացնել։ Էս էին անելու, են էին անելու, քանի նիստ արդեն Բագրատ Սրբազանը ասում է, ովքեր որ այդ արտահայտությունը արել են, որ պիտի գյուլվեն մարդիկ պատերի տակ, պիտի ավտոբուսներ, բերեք բառացի այդ օրինակը։ Իրականում ուրիշ բանի մասին եղել խոսակցություն, բայց իրանք ուրիշ ձև են ներկայացրել։